Այսօրվա մեր ձևաչափը շատ հետաքրքիր է, executive offsite, այսինքն միջոցառում նախատեսված բարձր օղակի ղեկավարների համար։ Ունենք հետաքրքիր քննարկման թեմա՝ կառուցելով ապագայի կազմակերպությունները։ 50-ից ավել բարձր օղակի ղեկավար համախմբվել ենք մի վայրում։ Կյանքը ավելի դժվար է դարձել, ավելի բարդացել է։ Կառավարչական մոտեցումը միշտ դժվար է եւ մարտահրավերների է բախվում։ AI եւ տեխնոլոգիաներ, կապիտալ եւ ֆինանսավորում, կառավարչական խնդիրները եւ նաեւ աշխարհաքաղաքական։ Այսինքն այն, ինչ տեղի է ունենում ամբողջ աշխարհում, ազդում է նաեւ տնտեսության եւ կազմակերպությունների վրա։ Այս չորս ուղղություններն են, որոնց շուրջ ծավալելու ենք այսօրվա մեր քննարկումները։ Ucom-ը այսպիսի նախաձեռնություն կարևորում է, որովհետև ինքը հավատում է, որ փորձը չի պիտի պահվի, չի պիտի մեկուսացվի, պետք է փոխանցվի։ Այսպիսի հարթակ հնարավորություն տալիս է, որ միասին այս տարբեր սերունդների կառավարիչները, առաջնորդները նստեն, քննարկեն, լսեն իրար ու միգուցե լուծումներ գտնեն, որ կարողանան կիրառել իրենց աշխատանքային միջավայրում, որ ընկերությունը կարողանան առաջ տանել։ Offsite իրականացնում ենք Change School London ընկերության հետ, որի սպիկերը ժամանել է Լոնդոնից եւ փաստացի ֆորմատը միջազգային է, բայց նպատակը այն միջազգային դարձնելը չի, նպատակը իսկապես քննարկումներ եւ լուծումներ գտնելն է։